Երկերկոց հերուստան նախագծի հիմնական կազմը Հայաստանի երկի պետական թատրոնի սաները պատրաստվում են կայանալի քամերիկներին։ Նախագծի պրոդյուսեր Աննա Գրիգորյանի խոսքով արցախցի հանդիսատեսին անակնկալներ են սպասվում։ Համատեղ ուժերով փորձեցինք իջոբան ստանալ, ինձ թվում է կստացվի։ Խոստանում եմ լավ տոն։ Համերգային առաջին ծրագիրը նվիրված կլինի Գուրգեն Գաբրելյանի հիշատակին, կհնչեն նրա ստեղծագործություններից։ Հանդիպումները շատ կարևորում եմ, որովհետև մենք պետք է միասին լինենք, պետք է աշխատենք, փորձենք մեր այս քիչ մշակութային խնդրումների մեջ միասին դուրս գանք այս ամառ։ Երկրորդ համերգային ծրագիրը Երատոնին է նվիրված։ Նախագծի շրջանակներում կհնչեն նաև Արտուր Գրիգորյանի նոր ստեղծագործությունները։ Եկել եմ, որովհետև բան ունեմ ասելու, այսինքն հնչելու են այնպիսի երկեր, որոնք որ նվիրված են հենց Արցախին։ Մենք միշտ սիրով ենք գալիս և երգում այն բոլոր երգերը, որոնք որ նվիրված են Արցախին և ոչ միայն, և անհամբեր, ինչպես հանդիսատեսն է սպասում մեզ, նույն ձևով մենք ենք սպասում հանդիսատեսին, որտեղ միշտ այդ կապը հաստատվում է փոխադարձ։ Նարեկ Սահակյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։